Գիտեք, ես մեծ թիմի ներկայացուցիչ եմ եւ առանձին իմ կարծիքը հիմա չեմ ասի։ Առաջարկները կան, առաջարկների մասին անհրաժեշտության պարագայում դիսկորոշում կհայտնվի, բայց հիմա այս պայն ժողովուրդ ջան, արդեն ազգային ժողովի ամբիոնից էլ խոսեցին պատգամավորները, որ պետական ինստիտուտների կայուն աշխատանքի խնդիրը պետք է լուծվի եւ հիմա այսօր էլ մեր աշխատանքը նրա մասին, որ ազգային ժողովն էլ որպես ինստիտուտ սկսի աշխատել, որից հետո հնարավոր է արդեն որոշակի լիցքաթափված միջավայրում քննարկել բոլոր առաջարկները։ Ինչ ասել է լիցքաթափված, որովհետև տեսեք, Նիկոլ Փաշինյանը կոմիտե ասում է, սա պետք է սարուն հասարակությունը, դուք եթե ասում եք պիտի միջից վիճակ կայունանա լիցքաթափվի, ո՞ն ինչ պետք է լինի, որ ասեցի, պետական ինստիտուտները պետք է վերադառնան իրենց ստացիոնար աշխատանք, որից հետո դե տեսնում եք, որ չխանգարող հանգամանքներով արդեն սկսել է, օրինակ ազգային ժողովը, որի ներկայացուցիչն եմ ես, այդ աշխատանքները սկսել են եւ ըստ այդմ արդեն ինստիտուցիոնալ բոլոր այսպես ասած գործիքակազմերով ամեն ինչ կքննարկվի։ Հիմա ձեր թիմը կարող է բաց աչքերով նայել հասարակության մեջ դուրս գալ, հրապարակ դուրս գալ, ոնց որ նախկինում, հա՞, երկխոսության մեջ մտնել հասարակության։ Դե փորձում ենք, այո, այս էմոցիոնալ ֆոնը պարտությունները առաջացնում, այո, մենք պարտություն ենք կրել եւ ոչ մեկս ոչ մի կարգավիճակից կարճած չենք, բայց պետքա ճիշտ շարունակել, որ երկիրը, պետությունը նաեւ որևէ կերպ դրանից չվնասվի։ Ես ասացի, որ այն առաջարկվող տարբերակները, որ կան քննարկման դաշտում, հա, այսպես կնախագան, երեք չէ, երեք հայտարություն արեց, կան տենց քննարկումներ, այսօր ազգային ժողովում էլ տենց պահանջներ կան, սրանց մասին կոնկրետ դիրքորոշում թիմը կտա առաջիկայում մեր քննարկումների արդյունքում։ Պարոն Սեմիթյան, հիմա նշվում է, որ Արցախի շուրջ բանակցային գործընթաց պետք է տեղի։ Ձեր կարծիքով Նիկոլ Փաշինյանը կարող է ի վիճակի է մասնակցել Հայաստան Արցախը ներկայացնել այդ բանակցություններում առաջին եւ երկրորդ ստացված իրավիճակում, որքանով է իշխանության մեղքը, արդյոք ձեր արտաքին սխալ քաղաքականության արդյունքում չէ, որ գիտեք, բանակցությունների առումով նույնպես, մեղավորության առումով նույնպես, ինձնից հիմա կոնկրետ պատասխաններ, հա, մի ակնկալեք, բայց կարող եմ ասել, որ ոչ միայն այս օրերին, այլ կյանքը իհարկե բոլոր հարցերի պատասխանը կտա, եւ ոչ միայն վերջի, այսպես ասած, 2-2.5 տարիների, այլ նաեւ առհասարակ, հա, մեր անկախ պետության շրջանում ունեցած սխալներին, ես ասելով որևէ կերպ չեմ ուզում, հա, մեղքը որևէ մեկի վրա գցեմ կամ բարձեմ, բայց մեզնից յուրաքանչյուրն էլ պատասխանատվությունից չի խուսափի, ես սխալ, եթե սխալ ունենք, եթե դա գնահատվի որպես սխալ, մենք դրա պատասխանում։ Դուք երբեմն մտածում եք, որ Նիկոլ Փաշինյանը Արցախի կապիտուլյացիայի հաստատում կարստով։ Գյուրջ ջան, ձեր ձևակերպումը շատ խիստ է, որովհետև ասվել է, թե փաստաթուղթը ինչ պայմաններում է ստորագրվել, այսինքն իրավիճակը այսպիսին էր, որ կար խնդիր, որը հնարավոր չէ, որ պաշտպանական բանակը լուծի, ու դրա այլընտրանքը, այո, որևէ փաստաթուղթ ստորագրելն է, այսինքն դա այլընտրանք չունեցող որոշումը ա եղել, շատ բարդ։ Պարոն Սեմիթյան, Նիկոլ Փաշինյանը հրապարակում կանգնում է հանրության առաջ, ասում է, որ որևէ փաստաթուղթ առանց ձեր համաձայնության, առանց ձեր հետ քննարկելու հնարավոր չէ։ Հիմա նա գնում է գիշերով, այսպիսի փաստաթուղթ փաստի առաջ է կանգնեցնում ամբողջ հանրությանը։ Ես ասեցի, որ այլընտրանք ուղղակի չի եղել, որտեղ շատ քրիտիկական ա եղել վիճակը։
Այսինքն ես կներեք ինքդ բացատրություններ տվել, ի՞նչ էր ասում այլընտրանք ելել։ Դրանակեն պայել բզին ասում են չէ հենց հիմա փիստոլավեր։ Խոսքը Շուշիի Ստեփանակերտի շուրջ ստեղծված իրավիճակն է։ Ու պաշտպան ու կարծում եմ, որ պաշտպանության նախարարությունից հետ մեկնաբանություններ եղել են, ասել են, որ իրավիճակը կրիտիկական է եւ նման քայլի գնալը այլ ընտրանք չուներ։ Արսենիցյան, ձեր թիմակիցները նշում են, որ կանանցային գործընթացի բաց ժառանգություն եք ստացել, հետևաբար վարչապետը այլ ընտրանք չի ունեցել։ Իսկ ձեր կարծիքով վարչապետը կարող է հրաժարական ներկայացնել, բայց այդ հաստատությունը չստորագրել եւ հանրությանը ասել, որ բաց ժառանգություն են ստացել, չի ցանկանում։ Տեսեք, եթե բաց ժառանգության մասին խոսամ, ելի կմեկնաբանվի, որ ես ուզում եմ պատասխանատվությունը որևէ կերպ մեկ այլ ուժի կամ մարդու վրա դնել, հա, դրա համար եկեք ժառանգության մասին չխոսանք, ես արդեն ասացի, որ այո, պետք է գնահատվի ամեն ինչ, եւ վերջի 2 տարիների եւ վերջի 30 տարիների համար բոլոր գնահատականները ինձ միանգամից մի բան ակնկալեք, որ ես բոլոր հարցերը միանգամից կփոխեմ։ Դա էլ այլ կերպ մեկնաբանվեց, իմ տպավորությամբ խոսքը նրա մասին էր, որ մենք մեր ազատագրած տարածքներում չենք արել այն փոփոխությունները եւ այն չենք մեր իշխանությունը կարճ ժամանակ ունեցա չէր հասցնի, բայց էլի որևէ մեկի վրա մեղ չգցելով այդ տարածքները չենք կարողացել շնասնել այն աշխանի, որ ուրանարժեշտ է։ Նա պարոն Սիմիցյան, դուք ադեկվատ եք համարում Նիկոլ Փաշինյանի պահվածքը, եթե փող անցնելուց հետո լայվի միջոցով դուֆիների եւ մնացած այդ նյութական բաների հարցերն են բարձրացվում։ Ձեր համար հարցեր չեն առաջանում այդ դիշեփանից սկսած իր արժը դնել։ Էլի եմ կրկնում, որ ժամանակը բոլոր հարցերի պատասխանը կտա։ Դուք ինձ մի ակնկալեք, հա, ես գնահատեմ որ լայվի ժամանակ ինչ է հնչել, որովհետև այդ գիշերը եղել են բազմաթիվ դեպքեր, որոնք պետքա չլինեին, եւ դրանց մասին այո պետքա խոսել։ Ո՞ն է Նիկոլ Փաշինյանի ամենամեծ մեղքը։ Ես կկրկնեմ, եկեք ժամանակը թող գնահատի, հանրությունը գնահատի։ Դուք անձամբ ինչ եք ասում։ Կարող է Նիկոլ Փաշինյանը շարունակել պաշտոնավարտը այսքանից հետո։ Դրա համար եմ ասում, երբ պետական ապարատը սկսի աշխատել, այդ ժամանակ մենք հնարավորություն կունենանք քննարկել բոլոր հարցերը, ով ինչ կարողանա անի եւ երբ պետք է անի։ Չի պատասխանում, բայց ոչինչ, աթորներից եք ձեզ նախատում, որ աթորներից եք կարճում ու միջև վերջ չեք ուզում հրաժարական առնել, հասկանալ, որ այս կառավարությունը անելիք չի։ Մեր թիմում աթորից կախված մարդ չկա երաշխավորում։ Այդ դեպքում դուք կարող եք պատրաստ եք։ Պատրաստ եմ, բայց ելի եմ ասում, դա մի փոքր ժամանակա պետք դրա համար, որպեսզի մենք հանրության հետ այդ խոսակցությունը ունենանք եւ ոչ միայն հանրության հետ, եւ իմ բախտն էլ այդ պարագայում կվճռվի։ Բայց ուզում եմ ասեմ, որ մենք աթորներից կարճած չենք որևէ կերպ եւ պատասխանատվությունից չենք խուսափում։